Եվ շատ շնորհակալ եմ, որ մենք այսպեսի բարելավություն ենք բոլորս միասին, բոլոր երկրներից եկած, որոնց համար սահմաններ գոյություն չունեն։ Ես Երջանիկ եմ, եւ Ազնավուրի գալով, եւ Ադոմիկովանի, եւ Արսինեի, եւ բոլորի, որոնք այսօր նորից եկան մեկական հավաստելու, որ այս փառատոնը իրենք սիրում են։ Թվում է, թե փառատոնը միայն արվեստի մասին է, բայց դա միայն արվեստի մասին չէ։ Ես շատ ուրախ եմ ինձ, որ դու չասրեցի ֆիլմը նայել։ Երկրորդը, որ Աբաս Քիարոսյանին, որ պատրաստում էր գալ, մեջ րոպե չհավասար գալ։ Երրորդը դասամագին խոսքեր տվել մեզ, որ տարվեն մեզ համար փառատոնային կետում, որ չտվեցի։ Բայց ես շատ երջանիկ եմ, որ իմ ֆիլմը ցուցադրեցի այստեղ, եթե սա իմ ընկերների որոշումները, որոնք շատ սպասում էին։